Հորիզոնի ուղիղ եթերում իր աշխատանքն է սկսում լրատվական ծառայությունը, ստուդիայում աշխատում է Վրուր Թադևոսյանը, բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, այսօր հունիսի 17-ն է, օրը 5-7-ի, օրվա գլխավոր թեմաների մասին հիմա նախ համարոտ. Հայ գերիների փոխանակումը ականապատման քարտեզների հետ քննարկել են Ալիևն ու Էրդողանը ավտոբուսում։ Համացանցում տարածված տեսանյութից եզրահանգումն է, Ադրբեջանն իրականացնում է մարդկանց հանցավոր առևտուր։ Եթե մենք ականապատված բոլոր տարածքների քարտեզները ստանանք, ապա դա մեծ առավելություն կտա, քանի որ հակառակ դեպքում այդ աշխատանքը հնարավոր է մի 10 տարի տևի, հայտարարել է Ալիևը։ Ռուսաստանը կաջակցի Զանգեզուրի միջանցքի կառուցմանը, իսկ Պուտինը առաջիկայում կհանդիպի Էրդողանին բանակցելու նպատակով, Թուրքիայի ղեկավարն է հայտարարել։ Կալիֆոռնիայում գործազրկության նպաստները կդադարեցվեն, նահանգապետն ու ձեռնարկատերերը պահանջում են, որ աշխատողները վերադառնան իրենց գործին։ Այս եւ այլ թեմաներ Newsroom-ի այսօրվա թողարկմանը։ Եվ այսպես հարգելի հեռուստադիտողներ, արդեն հայտնի է Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների ճշտված թիվը, այս մասին հայտարարել է Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը, նրա խոսքով ճշտված թիվը 60-ն է, չճշտվածների թիվը 110-ը։ Հիշեցնենք, որ առայսօր Արցախյան 44-օրյա պատերազմից հետո հայ գերիների թվի վերաբերյալ պաշտոնական տվյալներ չէին հրապարակվում, իսկ ոչ պաշտոնական տվյալների համաձայն շրջանառվում էր գերիների 200 թիվը։ Հրադադարից ի վեր Հայաստան են վերադարձել 88 գերիներ, որ կրկին ոչ պաշտոնական տեղեկությունների համաձայն այս պահին պետք է որ Ադրբեջանում լինի շուրջ 185 հայ ռազմագերի։ Հայ գերիների առկայությունն ու վերադարձը սակարկելու մասին Ալիևի զրույցը Էրդողանի հետ տարածվել է համացանցում, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն ասել է, որ առանց Ղարաբաղի ականապատ տարածքների հայկական կողմի մոտ գտնվող քարտեզների տարածաշրջանի ականաձերծման գործընթացը կարող է 10 տարի տևել։ Նա այդ մասին հայտնել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանին ավտոբուսով համատեղ ուղևորության ժամանակ։ Մեջբերում եմ, եթե մենք ականապատված բոլոր տարածքների քարտեզները ստանանք, ապա դա մեծ առավելություն կտա, քանի որ հակառակ դեպքում այդ աշխատանքը հնարավոր է մի 10 տարի տևի, որովհետև ամեն ինչ ականապատել են, ասել է Ալիևը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանին։ Իսկ Էրդողանի կնոջ Էմինե Էրդողանի հարցին բանտարկյալներ կան, թե դեռ կան, Ալիևը պատասխանել է. «Կան, կան, կամած, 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 կամած», ասել է կինը։ «Աշխատում ենք», պատասխանել է Ալիևը, «Աստված տա»։ Հայաստանը հունիսի 16-ին աղդամի շուրջ 97,000-ականների քարտեզները փոխանցել Ադրբեջանին, Ալիևը պարզաբանել է, որ դրանցից 54,000-ը հակատանկային են, մնացածը հակահետևակային, ընդ որում Ադրբեջանի ղեկավարը վստահեցրել է, որ Ամերիկան երաշխավորել է Հայաստանի փոխանցած քարտեզների արժանահավատությունը։ Ներկայումս Ղարաբաղում ականաձերծման համար օգտագործվում է թուրքական մեմատ ականային տեխնիկայի 10 միավոր։ Ադրբեջանը Թուրքիայից կստանա եւս 20 միավոր նման տեխնիկա։ Ըստ ադրբեջանական կողմի պաշտոնական տվյալների 2020 թվականի աշնանը Արցախում պատերազմի ավարտից հետո ականի վրա տեղի ունեցած պայթյունների հետևանքով տուժել է 144 զինվորական եւ քաղաքացիական անձ, զոհվել է 27 մարդ։ Ավտոբուսում երկու երկրների ղեկավարների զրույցի տեսանյութը մարդու իրավունքների պաշտպանը թարգմանել է ռուսերեն եւ անգլերեն, նաեւ վերլուծության ենթարկել։ Արման Թաթոյանը նշում է, սա անհերքելի ապացույց է այն մասին, որ ադրբեջանական իշխանությունները հայկական կողմի բոլոր գերիներին ապօրինաբար պահում են պատանդի վիճակում քաղաքական սակարկությունների համար։ Իրականացնում են մարդկանց առևտուր կատարելով հանցանք, միջազգային հանրությանը շարունակաբար մոլորեցնում են, պնդելով, թե իբր գերիները ահաբեկիչ են կամ դիվերսանտ։ Գերիների նկատմամբ կազմակերպում են կեղծ քրեական դատավարություններ։ Թուրքիայի եւ Ադրբեջանի նախագահների այս քննարկումն այն մասին է, որ հայկական կողմի գերիներն Ադրբեջանում ապօրինաբար պահվում են ինչ որ ականապատ քարտեզների դիմաց մաս-մաս փոխանակելու համար։ Այն Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնական նամակով կուղարկվի ՄԱԿ-ի մասնագիտացված մարմիններին, ԵԱՀԿ, ԵԽ եւ այլ միջազգային կառույցներին, ասում է Արման Թաթոյանը։
Զանգեզուրի միջանցքի շուրջ բանակցությունների համար Էրդողանն ու Պուտինը առաջիկայում հանդիպում են ունենալու։ Այս մասին Թուրքիայի նախագահը խոսել է Շուշիից Անկարա վերադառնալուց անմիջապես հետո։ Նա ասել է. «Մեջբերում եմ, չեմ կարծում, որ Ռուսաստանը մտադիր է ձգձգել Զանգեզուրի միջանցքի կառուցումը», փոխանցում է Անադոլու գործակալությունը։ Թուրքիայի նախագահը նշել է, որ Ռուսաստանը ընդհակառակը մտադիր է աջակցել նախագծին։ «Մեջբերում եմ, Մոսկվան նույնպես սատարում է այս գաղափարին, որը նշանակալի ներդրում կունենա տարածաշրջանի զարգացման գործում. Այս միջանցքը կծառայի ինչպես Հայաստանի, այնպես էլ Ադրբեջանի շահերին. Շուտով մենք երկկողմ հանդիպում կունենանք Պուտինի հետ», նշել է Էրդողանը։ Լարվածությունը հայ-ադրբեջանական սահմանին վերջին շրջանում թուլացել է, այս մասին հայտարարել է Ռուսաստանի արտաքին գերատեսչության խոսնակ Մարիա Զախարովան։ «Մեջբերում եմ, անցաչափատների ընթացքում ընդհանուր հաշվով հաջողվել է նվազեցնել լարվածությունը, սահմանային վեճի կարգավորման շուրջ խորհրդակցությունները կշարունակվեն»։ Նրա խոսքով Ռուսաստանը շարունակում է գործադրել միջնորդական ակտիվ ջանքեր, որոնց նպատակն է մեղմել իրավիճակը։ Արտաքին և պաշտպանության գերատեսչությունների մակարդակով Բաքվի և Երևանի հետ հաստատվել են սերտ շփումներ, խնդրիկայուն և երկարատև լուծում ենք համարում երկու երկրների միջև սահմանազատման և հետագա սահմանագծման աշխատանքի արագ մեկնարկը։ «Մենք վերահաստատում ենք, որ պատրաստ ենք կողմերին աջակցել այդ հարցում», ասել է Զախարման։ Հարկե շեշտել, որ ադրբեջանցիներն արդեն իրենց զբաղեցրած դիրքերն ականապատում են և ինժեներասակրավորական աշխատանքներ են իրականացնում։ Արձագանքելով Ադրբեջանի և Թուրքիայի բարձր մակարդակով վերջին շփումներին էլ, Մարիա Զախարովան շեշտել է. «Մեջբերում եմ, Բաքվի և երրորդ երկրների շփումների հարցը պետք է չխառնել Ղարաբաղյան կարգավորման թեմայի հետ»։ Հարգելի հայրենակիցներ, րոպեներ անց խոսելու ենք մեր շուրջը կատարվող իրադարձությունների մասին։ Կալիֆորնիայում գործազրկության նպաստները սահմանափակվել են, նաև հատուկ զգուշություն է հայտարարվել բարձր եղանակային ջերմաստիճանի պատճառով։ Այս ամենի մասին մանրամասներ շատ կարճ ընդմիջումից հետո։ The Future Armenia, ապագա հայկականը, հանրային նախաձեռնություն, որի նպատակն է ստեղծել Հայաստանի և հայության կայուն զարգացման շուրջ համընդհանուր փոխմբռնում, սահմանելով 15 հիմնական նպատակ։ Այն նախաձեռնել են Ռիչարդ Ազարնյան Ֆրանսիայից, Արթուր Ալավերդյանը Հայաստանից, Նուբար Աֆեյանը Միացյալ Նահանգներից և Ռուբեն Վարդանյանը Ռուսաստանից։ Նախաձեռնության 15 նպատակներն են տեսլականի սահմանում, երաշխավորված պետականություն, պատմական պատասխանատվություն, ազատ Արցախ, Հայաստան Սփյուռք միասնականություն, ուժեղ Սփյուռք, ուժեղ Դաշինքներ, հարաճում, բնակչության աճ, կրթության գերազանցություն, գիտության, տեխնոլոգիաների և ստեղծագործականության գերակայություն, ողջամիտ կառավարում, արդար հասարակություն և նվազեցված անհավասարություններ, ժառանգության պահպանում, փաստերի վրա հիմնված որոշումների կայացում»։ Մինչ Հայաստանն ընտրում է իր ապագա առաջնորդներին, այս նախաձեռնությունը խթանում է բաց հանրային քննարկում ընտրելու ապագա, որը կոգեշնչի ու կներգրավի Հայաստանի և համայն հայության հավաքական ներուժը։ Ապագա հայկականը նախաձեռնությանն արդեն միացել են հազարավոր մարդիկ ամբողջ աշխարից։ Եթե անտարբեր չես, միացիր և դու 3w.futurearmenian.com։ Հարգելի հայրենակիցներ, Կալիֆորնիայի բնակիչներն այլևս գործազրկության նպաստներ չեն ստանա, եթե աշխատանք չորոնեն։ Այս մասին հայտարարել է նահանգապետ Կևին Նյուսոմը, շեշտելով, որ ամբողջ Կալիֆորնիայում, չնայած համավարակի հետևանքով աճող գործազրկության ցուցանիշին, 390,000 նոր աշխատատեղ է բացվել այս տարվա փետրվարից սկսած։ Հատկանշական է, որ ապրիլ ամսին ամբողջ Ամերիկայում բացված աշխատատեղերի 38%-ը բաժին է ընկնում միայն Կալիֆորնիայի։ Բայց այդ նույն ամսում Կալիֆորնիայում գործազրկության ցուցանիշը եղել է երկրորդ ամենաբարձրը ամբողջ Միացյալ Նահանգներում։ Գործատուներն ու ձեռնարկատերերը սրտնեղել են, չեն կարողանում աշխատակիցներ գտնել, նահանգային իշխանություններն էլ որոշել են պետք է խստացնեն գործազրկության նպաստների բաշխման կարգը։
Ընդհանրապես դաշնային օրենսդրությունը պահանջում է, որ աշխատանքը կորցրած քաղաքացիներն ակտիվորեն աշխատանք փնտրեն, որպեսզի ունենան գործազրկության նպաստ, բայց հատուկ որոշումով կառավարությունը թույլ տվեց համաճարակի ընթացքում չեղարկել այդ պահանջը։ Հուլիսի 11-ից արդեն տեսնում եք այն հատվածը, որտեղ պետք է պարտադիր նշեք, թե ինչ աշխատատեղ եք որոնել ու մեկ դիմել։ Այստեղ արդեն գրվում են տվյալներն ու հեռախոսահամարը։ Դա ստուգվելու է։ Ինչպես գիտեք, այս շաբաթվանից ամբողջ Կալիֆոռնիայում արդեն վերացված են կորոնավիրուսային սահմանափակումները, բայց պաշտոնական տվյալների համաձայն շուրջ 2 միլիոն քաղաքացի շարունակում է գործազրկության նպաստ ստանալ։ Ամբողջ համավարակի ընթացքում շուրջ 20 միլիոն գործազրկության դիմում է ստացվել, այս ընթացքում վճարվել է ավելի քան 128 միլիարդ դոլարի նպաստ։ Եվ իհարկե, այս ամենի ավարտը մոտ է, որովհետև սահմանափակումները չեղարկվել են, իսկ բնականոն կյանքին վերադառնալը որքան էլ դժվար է, բայց ցավոք պարտադիր։ Կալիֆոռնիայում օդի նորմայից բարձր ջերմաստիճանի հետևանքով անտառային հրդեհների թիվը ավելացել է։ Այս տարի անտառային հրդեհներն ավելի վաղ են սկսվել, քան նախորդ տարի, և ամենավատն այն է, որ կանխատեսում են ավելի ուշ ավարտ։ Այս պահին 4 խոշոր հրդեհների օջախ կա։ Հրշեջ փրկարարների թիվը ևս ավելացվել է, ամենամեծն այս պահին Flat Fire-ն է հարգել հեռուստադիտողներ, որն ընդգրկում է շուրջ 140 հեկտար մակերես։ Երաշտային այրող եղանակային պայմաններում նահանգում հատուկ ֆլեքս ալերթ է հայտարարված, հարտակարգ հատուկ դրություն, բնակիչներին խորհուրդ է տրվում զգուշավորություն դրսևորեն, խնայողաբար օգտագործեն էլեկտրաէներգիան, սահմանափակեն շատ էներգիա ծախսող տեխնիկայի օգտագործումը, իսկ օդորակիչները պահեն Ֆարենհեյթի սանդղակով 80-ից ավելի բարձր։ Ինչ այսօրվա համար այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, բոլորիդ խաղաղ, զգուշ և անփորձանք գիշեր եմ մաղթում, մնացեք խաղաղությամբ, ամենավերջին նորությունների մանրամասներով մենք հանդիպելու ենք վաղը երեկոյան նույն ժամին հորիզոնի ուղիղ եթերում։ Ստուդիայում աշխատեց Վրուր Թադևոսյանը, հեռարձակման վահանակի մոտ Լևոն Մարտիրոսյանն էր, մինչ նոր հանդիպում։ Աշխարհի հայերն ու Հայաստանի բարեկամները միավորվում են հաղթահարելու նոր մարտահրավերները։ Ռիչարդ Ազարնյան Ֆրանսիայից, Արթուր Ալավերդյանը Հայաստանից, Նուբարաֆեյանը Միացյալ Նահանգներից և Ռուբեն Վարդանյանը Ռուսաստանից հիմնել են The Future Armenian ապագա հայկականը նախաձեռնությունը։ Ամբողջ աշխարից փորձագետների մասնակցությամբ մշակվել է 15 հիմնական նպատակ՝ անուն Հայաստանի և հայության զարգացման։ Նախաձեռնությանն արդեն միացել են հազարավոր մարդիկ։ Եթե անտարբեր չես, միացիր նաև դու։ Դարձիր համանախաձեռնող։ Գրանցիր քո անունը www.futurearmenian.com կայքում։ Միասին կերտենք ապագա հայկականը։ Վերջին սերնդի լսողական ապարատներով հագեցած Enhanced Audiology Clinic-ան առաջարկում է ոլորտի ամենավորակյալ ծառայությունները։ Պետք չէ ուշացնել լսողության վերականգնումը։ Ես բժշկուհի Վարդուշ Քեշիշյանն եմ, բժշկական կրթությունը սկսել եմ Հայաստանում, հետո մասնագիտացել եմ լսողական խնդիրների ուղղությամբ և ավելի քան 20 տարվա փորձառությամբ օգնում եմ մարդկանց, ովքեր ունեն լսողական խնդիրներ։ Լավ լսողություն նշանակում է ամուր կապ աշխարհի և մերձավորների հետ։ Enhanced Audiology Clinic-ան գործում է 2 քաղաքներում՝ Գլենդելում և Փասադինայում։ Այստեղ ընդունվում են Medical, Medicare և մյուս բոլոր առողջական ապահովագրությունները։ Եփրեմյան Փաստաբանական Ընկերություն, ավտովթարներից տուժելու դեպքում առավելագույն փոխհատուցում ստանալու համար դիմեք մեզ։ Եթե չեք կարող գալ մեր գրասենյակ, մենք կգանք ձեզ մոտ։ Մեր ընկերությունը ունի ավելի քան 100 տարվա համատեղ փորձ, ավելի քան 150 միլիոն դոլար շահած գործեր։ Եփրեմյան Փաստաբանական Ընկերություն, իր բոլոր հաջողված գործերից 200 դոլար մենք նվիրաբերում ենք Հայ Association բարեգործական ընկերությանը և նպաստում, որպեսզի Հայաստանում ծնվեն հայ մանուկներ։ Եփրեմյան Փաստաբանական
հեռախոսահամարներություն 818-574-5544։ Հայ ասոցիացիան աջակցում է Հայաստանում ապրող այն ընտանիքներին, ում անհրաժեշտ է բժշկական միջամտություն երեխա ունենալու համար։ Հայրենիքի համար պայքարում մենք կորցրեցինք երիտասարդների մի ամբողջ սերում, ու կորցրած յուրաքանչյուր զինվորի կյանք մենք պարտավոր ենք վերացնել։ Կատարեք ձեր փոքրիկ հանգանակությունները Association High application-ի կամ associationhigh.org կայքի միջոցով։ Դարձեք մասնիկը ազգային գործի Association High։ Կանք պիտի լինենք ու դեռ շատանանք։ Հարգելի հայրենակիցներ, Salad Master ընկերությունը նախաձեռնել է յուրահատուկ ակցիա, որի շրջանակներում դուք հնարավորություն կունենաք շատ հարմար պայմաններով ձեռք բերելու կարճ ժամանակում արդեն իսկ աշխարհահռչակ դարձած Salad Master ապրանքանիշի սրճեփը։ Այն դարձավ իսկապես սիրված և պահանջված, որի շնորհիվ սպառողը վայելում է սուրճի համը նորովի։ Շտապեք օգտվել այս բացառիկ հնարավորությունից, և դուք ևս կսկսեք վայելել սուրճն իր իրական բույրով և համով։ Salad Master, լավագույնը ձեզ և ձեր սիրելիների համար։